Բարև բոլորին, ձեր դեմ ես Խաչարզյան, դուք գտնվում եք Erzro Games ալիքում, նկարում եք Manchester United-ի ժողովուրդան մաս 8, հիշեցնեմ, որ մեր նպատակը այս ակոնտը հասնենք 130 պլյուս OBS-ի, այնպես որ դուք դնում եք ձեր արքայական լայքը, բաժանորդագրվում եք ալիքին, սեղմում եք զանգակի վրա, գնացինք. Ժողովուրդան, ինչի այսքան երկար ժամանակ վիդեոներ չէր լինում, կար մի քանի պրոբլեմներ, խնդիրներ, ժողովուրդան, դրա համար չէր լինում, կարող է մի քանի անգամ է լինի տենց բան, չեմ խոստանում, բայց խոստանում եմ, որ վիդեոները կլինի արդեն, որովհետև շատ եմ բանարը, երկու օր անց չեմ ծայնագրել, ասենց ասեմ նկարահանվել, այնպես որ ժողովուրդան, կներեք ինձի ինչ որտեղ բացակայության համար այդպես բան հաստատ չի կրկնվի, այնպես որ գնացինք, մտնում ենք մեզ զա լեգենդով, ժողովուրդ ջան, հլը որ չեմ կոմնորշում ու վեկալ եմ, այնպես որ դուք գրեք, ինձ թվում է ստացի ոչ մեկինը չեմ վեկալի, որովհետև դժո չեմ էլ հասցնի անեմ միսիոները, այնպես որ մենք մեր ոնցորսենց ասած բախտը թողում ենք այս նաբորի վրա, գնացինք մենք, հիմա ժողովուրդ ջան, այսի արագ այսքան 5 միսիաները, 4 միսիաները անում ենք ու գնանք տենանք ինչ են կարում ստանանք 40 ժետոնի դիմաց, տակ ժողովուրդ ջան, ինչը վերաբերվում նոր պրոյեկտին, հաստատ լինելու է, արդեն վաղվանից ես կսկսեմ ձայնագրել, այնպես որ սպասեք նոր պրոյեկտի, դա արդեն 100% բան եմ ասում ձեզ, գնացինք, Էլանգը գոլ, վրատարին կպով ու ինքնա գոլը գնաց, այս միսիան արեցինք, շատ կարճ միսիա էր, այնպես որ անցանք հաջորդին, ախպերական ես նոր եմ քաշես, նոր բաց ես ակոնտը, որ դս բաները սկցում, ստեղ ցույց է տալու, թե ով է Կաֆուի հետ խաղացել, խաղացել Նկատան, Շևչենկոն, Զուբաստիկը, Նակատան, ցույց է տալելու, ում մտա խաղացել, դե Կակայի մեկ էլ Գանի հետ, Շևչենկոյի հետ խաղացել է Միլանում, իսկ Ռոնալդոյի կապետ հավաքել է հավաքականը, կապետն իր հետ երկու ժամանակ է Էզենարը գնացին, Քրիստիանո Ռոնալդո մի անգամ զգացում ենք հաշիվը, օպա Քրիստիանո Ռոնալդո հարված եւ գոլ, նշում է սի, գնացին, Մխիթարյան, Ռաշվորդ, վազում ենք ու գնաց, Ռաշվորդի պաս վրցերապը խփում, գնացին, Էլանգը, Կրոյ, դուտը Մալգայրը չի թվում, Բրունո Ֆերնանդես, Քրիստիանո Ռոնալդո, գցումը Ռաշվորդիկին, գնացին, միատը Հերզդի, ոպա, դուբել, ես ինչ անում ես որ Manchester United-ը ժողովուրդ, ոպա, գնացին, այ Ռաշվորդին, որ առանք ժողովուրդ մեր բանը, հարցակումը ավելի շատ ուժեղացավ, պրոստը, շատ ուժեղացավ էլ արդեն, Էլանգը, Ռոնալդո, Իբրահիմովը, Զապաս, շատ են ուժեղացրել, ու կիսապաշտպանությունները լավ է, ամենը լավը չի, բայց դու շատ լավն է, ես սպասում եմ տակտիկային, որ ասենք կլինի մեզ բանը, ցոփ-ցոփ, ցապ-ցապ, այտենց մեզ շատ ձեռ կտա, հա, գնացին, դա դա է Սալիբա, հա, գնաց, Էլանգը,
Կրիստիանո Ռոնալդոյի, Ռոնալդո Պերեզին։ Գնաց, դուբել Ռոնալդոյի Ռաշֆորդ։ Էլանգանալ ասիստների քաղաքավոր, ասենք ես կարզում եք արդեն ոտը, աջ ոտը ծիրա, հարմար ոտից դրեց մարդին։ Էլանգանալ, գնաց ինք, ես ինի են, բամպար, էլանգը պտի խլես, էլանգանալ է բոզվա խարուշով, իսակը ոտ է խարուշով, իստումա բանում է խարուշով, ինձ գիմնաթիտում է խաղում է։ Իսակին էլ բերենք, ինքն էլ շվեդ էլի, Իբրան, Էրլանգը նկե Իսակի իր այդ խաղը։ Ռոնալդո, Էրլանգը, օպո գնում ես դիմ դա, Էրլանգը դի գործին։ Դիագո Դալո, Մխիթարյան հասկանում, ապրես։ Մխիթարյան նայեմ է, մորդ մապրես կզողը նրա աստողը։ Վերիգրը, մենք գիտենք, որ մենք հաղթեցինք, հիմա վերկալում ենք ես մեր նվերը, սենտեսար, դավը, հիմա, ես վերկալում ենք, ժողովրդը ինչ հատորլի, Իտալիա, ծտը, վերատի, վերատի ժող, հիմա այդ մենք ստեղինք բացում, ահը, տենակ իշկ դնժող, լայք դրեք, բաժանդը գրվեք ալիքին, տենակ ինչա տալի, պրոստ, դավայցը, գնաց, խաղացողա տալի, գնաց, բրազիլիա, ծապ, ժողովոր կանկա, ժողովոր կանկա է տվեց, ճան, ժող կանկա, Ես ինչ տվեց, ալող, ժող ժողում եք ինչ տվեց մեզ, կակա, ժողովուրդ, տենը կարում ենք ծախենքը ճիշտա, իմ բան, Մանչեսթեր Յունայթեդի խաղացող չի, բայց ծախենք տենան կարում ենք մեր ուզած խաղացողներ միատ առնենք, կակա, ժողովուրդ, բախտավոր ակաունտ, ասենք, ջան, ժող սրամար բաժանթագրվեք ահլեքին, կակային, դուք սպասում եք կակային, ես չէ, ժով, ճան, հելը տենան կարակ ծախենք կակային, եթե կարանք ծախենք ճան, ես ենք ճոգում եք 65 միլիոն, պրոստը, հելը ստե, ռինը, մտիլը, շուկա մտիլը, արա մտի, խաղնել է շոգի մեր ժողորդ, սյա մտակ, մայի գրակի, կա կարա, այս ժողովոր չեն կարա ծախենք, լավ էլի ժողովորդ, կակային չեն կարա ծախենք, լավ դե թող մնա, հետո կաղա Միլանը հավակենք, ոտը Վիբրան արդեն ունենք, կական ունենք արդեն, դզեց էտի պրոստը ինձի, դզեց նյակ էլի սենց ասեց, կարողա Միլյանը հավակենք, մեզ պետք է ինչ գիտեք ժողովրդ, ոպշմ ժող, կակա, ճան, կայֆոտ, պրոստը, գնացինք հաջորդին, էստեղ օնլայն էլ ենք խաղում ու մի քիչ էլ գնանք բան տշենք, հա, Ռավնայի գրա տշենք, մի երկու խաղը Ռավնայի գրամ տշենք ու տենենք ինչ աստացի միատ, բայց ժող, դզեց պրոստը ինձ եսի արդեն, իսկականից դզեց, ասենք, կակա, ես չէ սպասում, ես սպասում է երկե զուբայստիկիս, մեզ դը չեն գա, բայց դա կական էլ ալ ժող, կական, իմ ասնան է ականտում ուներ կական, երևի ստաստվի ստաստակցեք ես, կամ զամեն, Զիդանիս, ժող ճան, եկեք, ես վիդյոյի տակ հավաքենք 5 լայք, ու ես միատել իմ աստանոյ ակաունտով կցեմ վիդյո, որովհետև իմ աստանոյ ակաունտը հիմա շատ ուժեղաց է, ընենց որ խորդ եմ տալիս ձեզ լայքերը դնեք, հասնենք 5 լայք, իմ ամենա ուժեղ ակաունտով վիդյոս կցեմ, երկրորդ վիդյոն ու արդեն կլինի, ու տեսեք թե ինչքան ուժեղաց է, համակ խաղանք
Ինչ հայտարարությունը չի լինի ուղղվել ու հաստատ չեն քթում չէ ժողովը դաշտեր գտալիս է Էլանգայինին Էլանգին քթում Գնացինք Քրիստիանո Ռոնալդո գոլ Էլանգը գնաց ոչ մենք դեմը չի փակում դնեին չէ ժողովը Ես եմ սկաս, որ մատը սկար թեքեցի Ստեց Ռոնալդոն խփի Ստեց կախում է, Էլանգան գլխովնում է Խփում ենք, գնացինք, այստեց, նայք, ոպա, այսի գոլը Գնաց Ինչ եմ Ռոնալդոն շտրաֆներն են դրել, որտեղ ինքը Մանչեսթեր Յունայթեդի շտրաֆն է կատարողն է եղել Ժողովուրդ խփում ենք, տեսա ոնց խոփեցին Rashford Halala Cristiano Ronaldo գնացին դիր 8-4 ժողովուրդ պրոստը մորթում ենք էս մեր հետի խաղացողներին Էլանգան չի հասնում ժողով ոչինչ դիր ստանդի դա ժողովուրդ նա Մխիթարյան գնացին Ափսոս չխփեցին ժողովուրդ Մխիթարյանը Բայց դե հաստատ մենք քթել ենք գտել ենք դա դուք չմտածեք Դալի է ժողովուրդ ահա հիմա վեսել ենք վեկալում 4 միլիոն արդեն ունեմ ժողովուրդ մոլոդես մեզ ճիճոգա ես հիչի թվում ժողովուրդ մեզ հրավնայի գրատաշենք Այմա պտի թողը վրոձի, թողը ծյո ժողովուրդ, նանքում դեմ ենք ընգնում Եվ Ռեալ Մադրիդի դեմ ժողովուրդ, ասեմ որ բավականին ուժեղը համայրա հավասարան մեզ Բայց ոնց որ մենք կկրենք ես խաղը Ստատիստիկա, ոտև ինքը մենակ մի բանով են մեզնից առավել Ну, в принципе, ничья, стех, ну, это статистика именно. Բայց դա հիմա տենակ ոնց են խաղալու։ Թող բացի։ Ժող ախպերը կան չմոռանաք, ես վիդեոյի տակ պրոստը 5 լայք եք հավաքում, ու ես նկարում եմ իմ աստանների ակաունտով նոր վիդեո, այնտեղ տենանք ինչ են կարում անել։ Ցույց կտամ ձեզ ինչ որ գիտեմ։ Այնպես որ ախպերական պրոստը դուք լայք դուք էլ Ձերեք ձեր բարեկամներին, ընկերներին, հողանկերներին էլ իրանց ընկերներին, բարեկամներին ցույց տան Այո ժողովուրդ, մենք մեր հիմնական ֆորմայով ենք, այնպես որ պետք է սիկրե որովհետև հազվագյուտ անում ես, այնպես որ Այո չէ ազդը Կախեմ խիրանալում Հազագյուտ է հա, նում սենց Մանչեսթեր Յունայթեդի իրարաստանը ֆորմա է մեր ակաունտում Այնպես որ Սաուլ լավն է Քրիստիանո Ռոնալդո դա ոչ, դեմ թեքը, դեմ թեքը Եվ կախեց որոշեք է, վերջում Հասեք վրա ենք որ Այդ լավ որ Cristiano Ronaldo, Bruno Fernandes, լավնա Maguire Լավա թեշ խթեցին, որ թեշ պային կեղ խթեցին Thiago Dalot Saul Mkhitaryan Mkhitaryan-ը կորցնում է գնդակը Հլը Խթեցին ժողովուրդ մեզ Ռեալ Մադրիդը խփում է մեզ, այնպես որ մեր հերթն է, ասենք ասած Դա վայ, ախպեր ես արագաց չէ մի քիչ Նշելու պահը Քրիստիանո Ռոնալդո Էլանգը Սաուլ Ռաշֆորդ գնացին հետ Ես Բենզեմային դրել են բա Աշտան լուրջ է ասում
շատ լավ էլի։ Ոչխելը չեն ինձ։ Դիագոդալը մենք կվարվենք քիչ շուստրի։ Բայց դե մեր շուստրությունը մեզ բրկում է։ Այդ դիագոդալը տեսակ ժողովուրդ, դիագոդալը դերը ելնեն, իբրանելություն պաշտպանը, իբրան քթողը։ Բայց դե մենք պետք են դուստը չենք, որ շպայում ենք, որ չի կարելի այդպես։ Էլանգային Կազեմերոն, Կազեմերոին, գնաց Կազեմերոս, պրոստը կախիստեր Ռոնալդո։ Չէ ժողովուրդ, չեմ կարում։ Սալիբը, Սալիբը, հապրը Սալիբը։ Քրիստիանո Ռոնալդո աչքի պատկերը պատճանում է ժողովուրդին։ Կրկնում ենք մեկ գնդակով դավաճը կարող ենք հաշիվը մեր օկտին ասեմ։ Մեր չի գնդակը։ Ոչինչ։ Էլանգա Բաց։ Սալիբը ոն։ Գավո։ Օպրես Վանդերսոր։ Վանդերսոր պրոստը սեյվոր է, դեսի սեյվեր։ Ժողովուրդ տեսոք։ Որիս ինչ սեյվեր ժողովուրդ։ Ոսենք ջոգում ես ինչ ուղես Վանդերսորը, որ մոն։ Վանդերսորը ամնելը վրատարնեց է ժողովուրդը, որ ուզմեք իմանալ, իմ հանվար այդեն։ Այն ժամանակ չես սիրում, բայց հիմա արդեն բերսով սիրում եմ։ Ես մեր նյանթերթալացի աղբորս արդեն շատ եմ հավանում, ճիշտ է, Եբրան արդեն խփում է 2-0 այս արդեն, բայց դա ժողովը, ասենք շատ ուժեղ է, էլի խաղում։ Քրիստիանո Ռոնալդո, Քրիստիանո Ռոնալդո։ Մխիթարյան։ Չէ։ Ո՞, դո։ Մխիթարյան գնացին։ Ռաշֆորդիկին։ Ռաշֆորդը մտ քցի գնում։ Դեմ քցի գնա արա ուրս քցում։ Քցից։ Ну, бензин, бензин. Диаго Далот, блядь. Магуайр. Лавна Магуайр. Диаго Далот. Жогирет, зря. Просто сынчин, он не может. Кажу, мэнк, жоу, чэнка, рай, жоу, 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 Բերեք այս աղը հարացրենք, որ կարող ենք ստերջով կզենք կարող ենք, որ նմյատ գոր խոտենք պայտարակ չոր ենք որը, Բրունո Ֆերնանդես, Վրատորին, շատ խելեսի է, Վրատորը վետ են գոլտայն, պետք ես բան եղել է, Վարոտն է, դես գնա իմ վարոտնից միրացել են իրա գոլ են կոտել։ Դաժը մի անգամ ընենց հեղավ ժող, անկյուն այն է ժամանակ իրան բերեցի, հաղթական գոլ ենքը խխեց։ Վանդերս արը չէ, բայց դե իմ ասում է, այդ վրատատ կար, ինքը հաղթական գոլը խփեց գլխով ենց։ Սարքում շողով, լավ, բան չկա,
էսի ռեյտինգի խաղ չէր, սենց ասենց ուղղում, բայց դե աբդներ էլի։ Եկի կեսեր խաղանք, երևի այսօր այլ օրեն չխաղանք, այս ժողովը, որովհետև ինքնաթեն վիդեոն, արդեն 20 րոպե գնացել է, դժվար է, ասենք եթե նայեք, ժողովություն։ Չորսնել ենք նախոթե, հետի քարեք, այսօր խաղացողով, չկյոգեցի։ Դավաց ես վերջինը խաղանք, ժողով ուժան, ու երևի ես քանով սամանը պակվենք, ա։ Մանչեստեր Սիթի դեմ, մանչեստերական դերբին, ա, ժողով ուտ։ Դենանք, ինքը մեր ինձ ուժաղ, ա, համեն մատագար, բայց դե դենանք ինչ ենք ամեն պակվենք, ա Մենք ինձ դալեք, հաստր բացկիս, ապրել։ Քրիստիանով, իրար բրատարը պահում ասետ։ Մանքին նայն հարված, Ռոնալդո գոլ։ Հալալա, ուլեսը չեմ ուժաղացի Ռոնալդոյին, բարդը ոչ մեկին չեմ ուժաղացի, սենց խարան քրիստան, ես ձողովիր։ Գնացինք, արդյուն գոլը Ռոնալդոյի հետ ուղին, գնաց։ Էլանդով, լևն գոսկի, գնիսկով, մրո լավնա, ռասպետ, սայլ։ Ապը, Քրիստիանը, հելիս նախել են գոսկի։ Աստե ակցելի։ Սոլը ադին ադին, վանդրսակ։ Ապրես վանդրսակ։ Բրունո Ֆերնանդես, ալբոներու, հետո մագար։ Բրունո Ֆերնանդես, Գազեն։ Որեսիջ գոլ է ժողովում։ Հստե։ Հաստանյան խթե, ջոգ մեկ, երկու զրո կազեմերով։ Հալալա։ Արդեն ջոգին է, որ կրվելու է հերելու մախաղից։ Հանաց որ գնացին։ Պաստոլի ներքը։ Ռոնալդ է կոստի։ Շվայշտայգերն է պաստոլի, բայց դե սալա։ Քրիստիանո Ռոնալդո իրանց։ Իսկական Քրիստիանո Ռոնալդոն, բայց դե մերնա, օպա։ Մխիթարյան, գնաց։ Մագուայր, Մագուայր լավն է, մենա գնդական, սրատ մեկը մեն հանդեպցում, մեկը թարան է նկաշտում։ Հավը մուխի պարյոն։ Հավ, առագությում չէ մեկը թարան։ Չի խրպում ժողովուս, լևան գորդում։ Մխիթարյան հլը դավա։ Մխիթարյան լավնա։ Չեսան, Չեսան, հատցի, ապրել։ Արա, ժողով որդպում էին։ Սալիբա։ Արշի խակեսը պրկավ ժողով, Մխիթարյանը բեսան պապասլի է խաղում, այսօր ուզում է գող խպում։ Լավ է, մեկի թայրան ես։ Հնացին։ Արա ռաշվորդ ինչ ես սանում, ճահել է ակը։ Սալիբա։
Maguire, Anel. Հետաս մեն Maguire-ը Ռիանի վատ պաշտպանիչն է, վատ պաշտպանխաղը մեջ մորդն է պրոստը. Ապրես! Մխիթարյան Ռոնալդո, Ռաշֆորդին, Ռաշֆորդին Մխիթարյան ընդեղ, գնաց Մխիթարյան Հրխոխություն որ տեսնեք շուտ Մխիթարյան Ռոնալդոն է կորցնում շողին ել Կազը մերը նաժը խպեց Ապրես բանդերսոտ Ես ինչ անում Մխի թայլան գրնաց Գրիզմանի դեմ ես էլ է բայս դկ գրնաց Արա կործում ենք էլի ժող մխի թայլան Հայ արա Դավա արա մխի թայլան էլ է Ես ինչ կեզնով գող կպեմ է Գրիզմանի դեմ ես էլ է բայս դկ գրնաց Մայ կում է Ապոստում եմ ընտիկ իբրան այդ եսօ Մխիթարյանի հետ ինքը խաղացել են ընց որ կտիր այդ իրանք հարշկանան, դավայց է իբրան այդ է իբրա աղտորը Մխիթարյան գրնաց ինսին Չո խաղը պրծավ հաղթեցին վեզ դո Մխիթարյանը չպրծեց Այդ ժողը որդ վանդերսարը պրոստը մորդում է այս խաղարակին Ինչ է որը ծորը լավ որը Մեծ հարալ է ժող Մխիթարյանի համերը գոլ է խոտում է Երկու մոմենտ սարկեցինք որ այս հկայանց գոլ էր մտնելու Բայց դե հիմա Մխիթարյանը չխոտեց որ չի չուշը Ֆուտբոլը թմային խաղա Նոսվոր Երեք ուդարեն կար երեքն դեպի վարոտեն Նրանք երկու ուդարեն արեն մեկը վարոտեն մեկը գոլ է մտնել Դե ինչ ժող ջան, երևի ես քանով սահմանափակվենք Ձեր հետ ես Խաչերզրոն լայք դրեք, բաժանթագրվեք ալիքին Հիշացնեմ, որ 5 լայք հասնեք Նկարել եմ իմ աստանայ ակաունտով վիդյո Որտեղ մենք խաղալու ենք ամեն ինչ Հիմնականում ասենք արենայն խաղալու Ունենց որ դավատի դրեք